Վիդեո ոնց ենք մենք տրյուկներ անան բացի դա։ Սկսենք։ Այ, բայց հանա։ Առաջին տրյուկը։ Наступает ночь. Миша, сходи. Я просто. Сенс, не сомневайся. Она или че? Она как бы. Ты говоришь, что ты. А ты что? Элиса? Чайная. Ой. Հանջտեմ է տոյլիկը միասնեմ։ Մենք շարունակում ենք, ինձի մնացել էր վերջին տրյուկը։ Հպել էր վերջին տրյուկը։ Վերջին տրյուկը։ Նախ պյարը, մերք երկ ուրիկ։ Այն նորմ որպվահի չի լիչ է։ Հետինա, այտը կանի։ Լավ խելոքս։ Էշ։ Դե ինչ այս կնով չի պրծում մեր։ Մենք վիդյո կհարտվի։ Մենք էլի վիդյո կհանենք է։ Չաո։ Չաո բաբա։ Չաո բաբա։ Չաո բաբա։